որ կործանեցին խորհրդային միությունը, ազատներություն, ճիշտ խոսենք, այդ կործանումից հետո գրեթե նույն սցենարն է, այսինքն առնել, թալանել, փախնել, ոչնչացնել մշակույթը, ոչնչացնել, արժեզրկել հերոսներին, եկեղեցին, հավատքը, նայեք տեսեք ժողովուրդ մեր մշակույթի արվեստի հետ ինչպես են վարվում, ինչ են անում, հայեր ստապվել, ինձ երբեմն ասում են, բա դուք այդ կուսակցության հետ էիք, հա, այդ կուսակցությունը խապես դավաճան դուրս եկավ, ես էլ չընդունեցի այդ կուսակցությունը, հրաժարվում եմ այդ կուսակցության հետ համագործակցելու։ Սցենարը նույնն է, դերակատարներն են փոխվում, այսօր լիքը դերասաններն են, բողոքում գոռում, գոչում են, վատ սցենարով, վատ բաներով, բոլորը մտած են հեռախոսի մեջ, այնքան վտանգավոր բանը, կողքը մարդը ընկել է, բերանից փրփուրը գնում է, ինքը հեռախոսի մեջ է, այնտեղ ինչ-որ բան է, բայց այնտեղ մեռնում է մարդը։ Այն ժամանակ դու հանգիստ կարայիր գայիր ու իմ հարևան որպես դուրս խփեիր, ասեիր մի կտոր աղ կտաս, կամ բրինձ կտաս, կամ չգիտեմ ինչ կտաս, կամ մի կեմի հատ հաց կտաս, մինչև չգիտեմ եւ այլն։ Հիմի կարաս գնաս մեկի դուրը խփել։